եւ ձեզ հարգելի հետեւորդներ։ Այսօրվա իմ հյուրը ամերիկահայ բժիշկ, սրտաբան, դոկտոր ազգային գործիչ Հակոբ Այնթամբյանն է։ Բարև ձեզ, պարոն Այնթամբյան, շնորհակալություն հրավերս ընդունելու համար։ Մեր նախորդ հանդիպումը հարցազրույցը բավականին լուրջ արձագանքներ ունեցավ, հետևաբար որոշեցինք ձեզ հետ նորից զրուցենք, քանի որ հասարակությունը սպասում է ձեր խոսքին, ձեր նման մարդկանց խոսքի կարիքը ունենք մենք։ Պարոն Այնթափյան, խոսենք Փաշինյանի կատարած վերջին աղմկահարույց հայտարարությունից, որ Հայաստանը չունի կադաստրի վկայական եւ մենք այստեղ ապրում ենք ապորինի։ Մի կողմ թողնենք հարցի իրավական եւ բարոյական կողմը, ավելորդ է այդ քննարկելը, ինչ պատմական, ինչ աշխարհաքաղաքական հետևանք կարող է ունենալ այս հայտարարությունը։ Կարող է գա ժամանակ, որ ճշնամին կանգնի եւ ասի X ժամանակում Հայաստանի X ղեկավարը նման հայտարարություն է արել, որ դուք այստեղ ապրում եք ապորինի, չունեք վկայական կադաստրի։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Անցումը, որ Հայաստանը կներկայացնի եւ բոլոր հայություն աշխարհացրի հայությունը, պետք է հայոց ազգային բանշադիրության հիմքը եւ ամեն ձալքերուն դեղյակ պիտի լինի։ Պետք է հասկնա, որ հայությունը ներկայիս 10 միլիոն է, 3 միլիոն Հայաստան է, 7 միլիոնը սփյուռք է։ Ուրեմն 7 միլիոնը սփյուռք ինչպես կազմեց հայոց ցեղասպանության, որպես հետևանք, որ թուրքերը իրագործեցին։ Լավ, որպես ցեղասպանության ենթարկված հայ ժողովուրդ, ան ասկերը, որ հաղթեցին Թուրքիո եւ Գերմանիո, բարդացրեցին Օսմանյան գայթության, որ հայության հատկացն է հողատարածք։ Սևրի Թաշնակիրը եղավ, Վիլսինյան իրավարար վճիրը, նախքան ապ լիգավ Նեշկնի հայտարարությունը, որ գսե Միացյալ Հայաստանի գհատգացվի 162,000 քառակուսի կիլոմետր։ Հայաստանի անգախ կառավարություն գար 1918-20-ին, մինչև որ ադ որոշումը թուղթի վրա անցավ, քեմալականները գրավեցին Հայաստանը եւ բոլշևիկները եկան։ Ուրեմն Հայաստանի հանրապետությունը վերացավ, ադ հողադարածքը չէին գրնար մեգումը դալ։ Ուստի ադ հողադարածքը 162,000 քառակուսի կիլոմետրը հայության հատկացված է։ Ադի միջազգային օրեն ընդունված է, ադի գամուր հագմն է, ապա Սևրի Թաշնակրի խմբակը Հայաստանի արիմդյան Հայաստանի վերաբերյալ նակա Ուդրով Վիսունին հանցրար արեց, որ հողադարածքի սահմանները կծե։ Հայեր ուզած էին նախ 7 նահանգ, վերջ եղավ 6 նահանգ, 6 նահանգն բացեցավ 4-ի, որովհետև մյուս նահանգներում մեջ հայ բնակչություն գրեթե գոյություն չէր եղած, չարցված էին բոլորովին կամ դեղափոխված էին արևելյան Հայաստան։ Ուրեմն Վիլսինյան իրավարար վճիրով Հայաստանի հատկացվեցավ 4 նահանգներում մեծ մասը՝ Վան, Բիտլիս, Էրզրում, Դրաբիզոն, 104,000 քառակուսի կիլոմետր, եւ ՆԱԿ-ը, Ամերիկայի Միացյալ Նահանգներու ՆԱԿ-ը ոչ միայն ինքը ստորագրեց, Քարդուարնալը ստորագրեց, եւ բանի կոնգրեսի, ամերիկյան կոնգրեսի մեծ գրիքով ալիգա գնքեց, որ կնշանակե այն օրեն, որ գնքված է, պետք է իրագործվի, գարելի չէ առարգել, մերժել եւ անժամանցելի է։ Ուստի հայերը
ունին գած երկու մուրհակը ընդանուր Հայաստանի հողատարածը 162,000 արեմբնդյան Հայաստանեն մեզի դրված 104,000 քառակուսի կիլոմետր այն մահեն որ Հայաստանի կառավարությունը թիմե միջազգային թադարան կամ ամերիկյան կառավարության ատ հողերը գմիացվին Հայաստանի Հանրապետության բայց ինչ հրավ Լևոն Դերպետրոսյանը 1991-ին երբ որ Հայաստանի Հանրապետությունը անկախություն ճակեց Սովետական Միությունին փոխանակ ասել թե ինքը իրավահաջորդ է առաջին Հանրապետության անդեցեց Այսինքն այն կազմով, այն տարածքով, որ առաջին հանրապետությունը մտել է խորհրդային միություն, պետք է նույնպես ասել, որ մենք իրավահաջորդ ենք։ Այո։ Եթե ինքը հայտարարել, որ իրավահաջորդ ենք, այո, ուրեմն ադ մուրհակները, Ուլսնյան իրավարար վճիրը եւ League of Nations-ի 162,000-ը ադիգա գդրվեր Հայաստանի, որ ամբողջական Հայաստան մգազմվի, բայց ինքը թրջեց, անդեցեց եւ մերժեցադի։ Ենթադրեմ երկու պատճառով, որովհետեւ առաջին հանրապետությունը թաշտանցական էր։ Ինքը ընդանյոք հակաթաշնակցականն է։ Զուտ քաղաքական քաղաքական ենթադրություն է։ Պետք է նանկա Դերպետրոսյանին հարցումն է հանրային գերբով թող խոստովանի թե ինչու համար ինքը անդեսեց իրավահաջորդը լալ առաջին հանրապետության եւ հրճագեց Հայաստանի անկախությունը հիմնված սովետական վարչարարական հողադարածքի վրա որ միջազգայինորեն չեր ընդունված Սովետական միությունը միջազգայինորեն չեր ընդունված Հայաստանը Սովետական միության մեջը անկախ չէր քերիշխան հանրապետություն չէր ընդհանուրի մաս կգազներ ուրեմն երբ որ հիմա իրենք ասեն կատաստրը եւ այլն մուրհակ չունինք սուդ է մենք մուրհակ ունինք բոլոր հայության անունով 162,000 քառակուսի կիլոմետր։ Իսկ ավելի հաստատուն գերբով անժամանցելի եւ իրակորդվելի է Ուլսնյան իրավարար վճիրը։ Հայաստանի եթե ներկա վարչակարգը ամերիկյան կառավարության թիմ է, ամերիկյան կառավարությունը բարդավոր բիդիլա իրակորցելանի, այսինքն ջունշուն փերել Թուրքիա հանրապետության վրա արդեն ամերիկյան կառավարությունը ընդհանուր քաղաքական դերբով արձանագրած են որ 4 նահանգները Ուլսնյան իրավարար վճիրի հողատարածքը բռնակրված է Թուրքիա կողմէ Լոզանի թաշնակրի մեջ չէ կրված էր ադ հողերը Թուրքիոգը պատկանի։ Թուրքիան հրաժարած էր ադ հողերը, բռնակրված է։ Ուրեմն երբ որ գցենք մենք Թուրքիային հող չենք պահանջեր, կամ Ադրբեջանին հող չենք պահանջեր, իրականությունը ասել, մենք թրքական հողեր չենք պահանջեր, մենք ադրբեջանական հողեր չենք պահանջեր, մենք կպահանջենք մեր բռնակրված հողերը, հայկական հողերը, մուրհակը մերն է, օրնագով խոսի։ Մեծ հայրս ինձից զգաց է 7 սերնյակնոտ դունմը մեծ բագով։ Թրացիները զորավոր են եւ այն եկած են 6 հատնան կրաված են, մեջը նստած են, բագի մեծ մասը, բայց մուրհակը իմս է։ Անվանական երբով ինձի կպատկանի։ Այն օրը, որ ես թադարան դանի, ուրեմն իմ իրավունքս պիտի պահանջեմ։ Ներկայիս նյութ թրության մեջ եմ։
Varçabede sıkal gine yapı gese var Hayastani Harabeduçan Kogadarat kıtısani nazar utaylu karabosu kilometre. Adiga pısıktıvat Hayastani Kogadarat mı? Hayastani Kogadarat'in mek mas ne var mınatsatı, mek ması Türkan pısıktatı, Müslünal Adırbeçan, Yeverçin Ankanlar'ın ziçetsav, Taştayın Karapağı, Hatrut, Yotu Şırçanları, yep Şuçin. Vur, Miçaskayın oren iki betker az harcı, Miçaskayın tadarandan. Sıkal yapı. Sıkal ıntat karnetin, mek sıkalı müsi yedemen, yep nergan vicagi harcı. Այդ դուք ասացիք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հենց սկզբից չդրեց այդ պայմանը, որ առաջին հանրապետության իրավահաջորդն է Հայաստանի Հանրապետությունը։ Տեսակետ է հնչում, շատերն են ասում, որ մեր անկախությունը բլեֆ է եղել։ Մենք երբեք Ռուսաստանից անկախ չենք եղել։ Դրա համար էլ չենք կարողացել մեր պահանջները դնենք, որ առաջին մեր հանրապետության առաջին ղեկավարությունը հենց Ռուսաստանի կողմից նշանակվածներ են եղել։ Ձեր կարծիքը մենք իրոք անկախ ենք եղել այս 30-35 տարում, թե բլեֆ է եղել դա։ Մանրամասնության մեջ չեմ գնախորանալ, որովհետև հստակորեն չէ հայտարարված, բայց Հայաստանի նահանգը հայկական իրավունքները միջազգային թադարան պիտաներ առաջինորեն մինչև հիմա։ Այսինքն 91-ին ի վեր հայկական հողադարածքի իրավասությունը չէ պահանջած Հայաստան ներկայացնող նահանգահ կամ վարչապետը։ Ուստի իրենց վրա վերցուցած են աշխարհադարած հայության ժառանգած հողադարածքի ճակատագիրը, որ իրավունք չունի ոչ Հայաստանի սահմանադրության մեջ գրված է, որ իրավունք ունին, և ոչ էլ միջազգային օրեն իրենք իրավունք ունին։ Ուրեմն, մեկ սխալը, մեկ խեղաթյուրումը մյուսի հետևեն 1951-ին ի վեր շարունակված է, ադարու համար է, որ այսօր գցե Ղարաբաղը Ադրբեջանի հողադարածքի մաս կդածմե։ Ես հարցում գնեմ իրեն, ինձի ծուցմը դուր կարդեցմը Ադրբեջանին, որ միջազգային օրենքը ընդունված է, չկա։ Ադրբեջանը 1918-ին հանրապետություն հռչակեց, 1918-ին մինչև 20 թիմեց League of Nations-ի, որպեսի անդամակցի կարդեցներ կծածեին։ Կարդեցին, մեկ մասի մեջ կար Հայաստանը, մեկ մասի մեջ կար Վրաստանը, մեկ մասի մեջ Պարսկաստանը։ Ասկերու լիգան ուսումնասիրեց և մերժեց։ Մերժեց այդ կարդեցը, մերժեց Ադրբեջանի անդամակցությունը։ Ուրեմն Ադրբեջան հանրապետություն հիմնվեցավ առանց հողադարածքի սահմաններում։ Ինչու համար Վարշաբեդը հանձնախումբը չի կազմեր, պատմապաններ են, աշխարհակրակետներ են, թիվանակիցներ են, որ դարիքավոր են, աս հարցերը գիտեն, ըսփյուռքահայերի ներկայացուցիչներ են, և հարցը միջազգային թատարանդան։ Ինչու համար Արցախը, որ լիգա մեջ գնի, կարդեցին ամեմատ, Հայաստանի մաս կգազմե, ինքը գցե, որ Ադրբեջանի հողատարածք է, ինչ իման վրա, ինքն է, որ սղալ կործելով գնդունի, ինքը մեկանց է, բեդությունը չի ներկայացներ, ոչ ալ սպիրկահայությունը կներկայացներ, ինքը վարչապետ է, խորհրդարանը պետք է որոշի, բոլոր հայությունը պետք է որոշե, աս հարցը։ Ինքը սա որ հրապարակի վրա գել է և ժողովրդին կարծիքը կարգել է,
եւ գործի ժողովրդը եթե համաձայն է ինքը ադբարակային դստորակրել բայց հիմա որոշած է որ խաղաղության պայմանագիր դեմքեր որու հետ եւ ինչ հիման վրա հայկական հողերը հրաժարելու պայմանի վրա մեգում է հետ որ հայերուն շունգս է իրեն գար համար է իր զինվորները դարիքավոր հայերուն գկլխահադեն գիներուն գկպրնապարեն ատ անձը որ իր խոսկը չի հարկեր ադոր հետ խաղաղության պայմանակի գարգի գնքե այսօր գնքե վաղը միտքը գպոխե գսե Սևանի արևելյան մասը ինչի պիտի դակ, եթե չի դակ, նորեն կհարձակի։ Հարցը ասել է, հարցը միջազգային թատարան դանելով Ադրբեջանին և Թուրքիա գծեցնել, մինչև որ իրավական հարցը իր ավարտին հասնի։ Եվ քանի որ Մուրհակը մեր ցերքն է, իրավունքը մեր գլխա։ Հիմա ոմանք գցեն դժվար է իրագործել։ Ուլիսինյան իրավարար վճիրը և չորս նահանգներու անվանագոչումը միջազգային օրեն հաստատվի, Ամերիկայի հետ խոսքը գտնենք։ Պարոն Այնթավլյան, այլ դուք ասում եք Ամերիկայի հետ պետք է խոսք գտնենք, դիմենք Ամերիկայի կառավարությանը, արդյոք Ամերիկան Հայաստանի նման փոքր երկրի համար մեր համար կգնա արճակատման Թուրքիայի հետ եւ ինչ որ պահանջներ դնի, պայմաններ դնի, որ պետք է այս մարդկանց հողերը վերադարձնի իրենց։ Օրնակել խոսի։ Շենքը քեզի, մեգը քեզի դվավ, բայց բանալին իր քրբանը բահեց։ Չես գնա շենքը մտնել։ Գովգասի բանալին Հայաստանն է։ Ամեն մարդ կմտածե որ աս փոքր հողադարածքին գանդիրանա գամադոր միջոցով անց կունենա ենթադրենք վաղը ամերիկյան կառավարությունը ընդունեցավ Ուլիսինյանի իրավարար վճիրը իրագործելու ես կարաչեր գեմ ամերիկյան կառավարության երկաթուղակիցը ցեզի գանցնեք ջամփաներու շինարարությունը հսկողությունը ցեզի գանցնեք Ատ հողադարածքի անվտանգությունը ապահովություն ցեզի գանցնենք։ Ցեզի իրավացություն գուտանք զինվորական խարիսկներ չինել։ Դրա բայց այստեղ ունենք արդեն զինվորական խարիսկ մեկ այլ երկրության։ Չէ, չէ։ Գիտ։ Մեկը դրաբիզոնին գողքը, մեկը դերձուրուն, մեկը նալ Վանի շրջանի։ Հա, այդ ձեր ասածները արդեն արևմտյան Հայաստանում։ Այ, Ուլիսինյանի իրավարարը Բուջիրի վերաբերյալ գոքոսին։ Հա։ Անվանական գերբով հողը Հայաստանի կպատկանի։ Թուրքերը եւ բանկյուրդերը որ գան 4 միլիոնի չափ են, թող ապրին, հարգերը կվճարեն Հայաստանի։ Հանքային հարստությունը որ գա օգտագործումը ամերիկային գազ հանցնենք բայց եգամուդին գեսը Հայաստանի գուկա ուրեմն թուրքերը որ գապրին հոնդերը եւ քյուրդերը ատ հարգերը Հայաստանի գուդան Թուրքիան գհերանա սահմանի վրա 20 կիլոմետր չեզոք շրջան գլա եւ ամերիկան ապահովությունը եւ անվտանգությունը ինքը պատասխանություն ունի։ Եթե դու ամերիկանը չես ընդունի, բարձր է որ գնդունիս։ Թուրքիայի գահանը իր խարիսները ոնդեղ կդեղավոր է։ Ինչպիսի հարստություն ինքը գրնա հանքերեն ստանալ և Հայաստանը, որ փոքր է ներկայիս, 29,000 քառակուսի մետրը չէ, Յոթ շրջանները կա, Նախիջևանը կա, Արցախը կա, Արձվաշենը կա, ադոնք հայկական հողեր պետք է վերադարձվին Հայաստան։ Ադրբեջանը գժզմվի, հայերը, Հայաստանը երեքեն 5 տարվա մեջ ամբիսի ռազմաարդյունաբերություն կունենա ամերիկյան աջակցությամբ։
որ գտնա Իսրայելի մեծ երգիրը ակպիդիլա մեր հայկական հերանգարը եւ ոչ թե հոգեբես ընջված չբահանջել մեր իսկական իրավունքները դուք ասացիք ամերիկյան խարիստները տեղադրվեն այդ տարածքներում բայց այս Հայաստանում մեր Հայաստանի Հանրապետության տարածքում մենք ունենք այլ երկրության խարիստներ։ Այո, գիտեմ։ Ռուսական ռուսական խարիստները։ Այո։ Երկու տարի յետքը ռուսյով վիճակը ինչ պիտի լինի։ Նախադեցած է ենթադրենք, որ պատերազմը գործում ցույց։ Եթե մենք Ռուսաստանին, Ռուսաստանին գցեմ Ամերիկային առաջարկենք Ուլսինյան հողադարածքի անվտանգությունը, ինչ կնենք Ռուսաստանի։ Միսե որ բարյացական մեղեք, հերացեք կամ սահմանափակեք ձեր հսկողությունը, կրզաբացառվի։ Ուրեմն հիմա նույն նթրությունը, հիմա մեր սահմանի վրա ռուսերն են, անթինալ ամերիկացիներն ու թուրքերն են։ Այնադեմ պիտի լանք ամերիկացիները հայերը և թուրքերը ունալ պիտիսե հետ քաշվիր մեկ, Քյուրդիստանին անկախություն պիտա, նախադեսելի որ ալավիներ ունալ անկախություն դրվն։ 10 տարվա մեջ հավանություն կա, որ Թուրքիոյ ներկա վիճակը հատվածականության վերածվի, այսինքն նա 3-4 կդոր ձովային շրջանը միջերկրական Ռուսաստանի անցնի, Սուրյո մի քանի շրջանը դեպի Անտիոքիա իրենց անցնի, ալայվիներուն լա, քյուրդերուն լա և Ուլսինյան Հայաստանը Հայաստանին։ Այսինքն ոման գցեն թուն գերազես, լավ, սովետական միությունը ով գերազեր, որ պիտ փլուզվի, պետք է հերադեցություն ունենաս, պատրաստվիս, ոչ թե ընկճված մեկը գլխուտ հարվածած է, ծենյնը չամարդ է, առաջին երեք վարյանին մեկադը կենզարգար կետին ինգար, եկը պարձնանաս նորենքը դրվիս, հայը թարերով թիմագայած է ամեն տեսակ թշվառություններում։ Մենակ մեկ բան պետք ունենք, խելացի առաջնորդ և ազգային գաղափարախոսություն ունեցող վարչագահ, որ իր ժողովրդին հոգադարություն ունե, իր ժողովրդի աբակայով մտահոգվի և մանավանդ այդ ժողովրդին մեկ երրորդ Հայաստան է, երկու երրորդը Սպիրկ է, ազ վարչագարկը Սպիրկը արհամարհած է, հիմա ներգայիս բարակդած է, որ ամբիսի կարողություն ունի, եթե ատ կարողությունը ճիշտ կործով օգտագործե, խորհրդարանը փոխելով, Սպիրկը ներգրավելով, Սպիրկի քիդական ստեղծագործական մարզը Հայաստան փելորով, տրամադնային կարողությունները Հայաստան փելով, ատամանդակործություն, արև դուր, ազար բան գրնամսել, աս երգիրը 5 տարվա մեջ կծաղկի, քեղեցիկ երգիր է, հյուրասեր են հայությունը, որոշ հղգումներ պետք ունի ժողովրդի վարմունքը, խելացի ազգ է, քյուտ արար է, ամբիսի քյուտեր կան Հայաստանի մեջ, որ թուղթի վրա են, քորսնականի արդյունաբերության չէ վերածված։ Հիմա ես աջուղով սպաղած եմ ուստեղը, գծարմանամ, թե ինչպիսի քյուտեր ունի, բազալտեն, հագուստի գերմածքը պատրաստ։ Դեռ չէ սկսա, բայց արդեն եղած է, պատրաստ է, հատիկա պետք է հղգել, գաննավորել, իշուգայ չեցնել,
Ունին ուրիշ շատ բաներ։ Դասնյակը քյդերու հարաճ թիմությունը արտոնապրության վրա աշխատին մեկ։ Նպատակը Հայաստանի բարելավումն է։ Աս երկրի մեջ կա, բայց ներկա վարչակարգը ամբողջ ժողովին տարբեր կերպով կմտածի։ Ազգային ոգին կբացի, ազգային ուղղությունը կբացի, հեռադեցություն չկա։ Մենակ 5 մետրյան անդին չեն դեսներ, ավելորդ քայլեր գնեն, որ ազգավնասը։ Դուք ասում եք ազգային առաջնորդ, իսկ մեր երկրի ղեկավարը գնում է շնորհավորում է Էրդողանին վերընտրվելու կապակցությամբ, ժպտում է, ջերմ հարաբերություններ է կարծեցյալ հաստատում։ Դա ինչ է, այդտեղ արժանապատվության ես Պաշտինյանին աջակցած եմ 1 տարի եւ ժողովրդին խորհուրդ տված եմ, որ իրեն ընտրեմ։ 1 տարի հետ կնկատեցի, որ սդախոս է, խապեպա է, գեղձիկ է, աբազկային է։ Եվ քանի որ ես ազգային եմ, բարդավորվեցա իր սխալները ժողովրդին տեղեկացնել։ Պաշինյանը հայ ազգը պետք է առաջնորդ է, ոչ կարողություն ունի, ոչ պատրաստություն ունի, ոչ հեռանգար ունի, ոչ դիվանագիտություն ունի, լրակրողն է, որ ժողովրդին ոտքի հանեց ուրիշներու օգնությամբ եւ տրամական միջոցներով, ներկայիս դիրած են խորհրդարանի եւ իշխանության։ Բայց Ադրբեջանի այդ պատերազմը թրտեց, պատերազմը գործունեց, ԱԱԿ-ին հայկական հողեր գործունեցին, ենթագառուցվածքին 10 միլիարդ ավելի վնասածուց, արցախահայության 1 մասը դեղահանել դվավ, ոմանք արդեն արդարացման քաղտած են, ոմանք նալ Հայաստան են, 5000 հայ երդացարտներու մահվան պատճառ դարձավ, 7500 հաշմանդամ դարձան, քերիները ինքը բեջեր ադրբեջան ցիկեր, մինչև որ ադրբեջանի իր ունեցած ադրբեջանցի քերիները հանձնել։ Ինք հարագարակ հանձնում էր։ Հադե։ Այո։ Ունեմս սխալը սխալ։ Ոչ, քերիները 2 ամիս է սխալը սխալին եդևեն, սուդը սուդին եդևեն։ Եվ հանցանքը գծե նախորդները։ Ես բժիշկ եմ։ Իմանդ մինձիգուկա։ Գծե նախորդ 2 բժիշկի կացի, թեղեր ինձի վնասեցի։ Հիմա ես թեմը դամ, որ ավելի վնասեմ։ Ես ավելի վատ բժիշկ եմ, այո, այնույն հրավ Հաչինյանը, եթե նախորդները վատ բաների սխալերին, նախորդները լավ չեն գուզել, գոնե ապրել է մարդը։ Դու պետք է ինձ շտկել, եթե չես կնալ շտկել, կարողություն չունիս, հեռացիր, հրաժարիր, ազնի վերի ժողովրդինս է, ես հատ կարողությունը չունի, ես խոստացա, որ հաղթելու ենք, կորսունցուցին, ուրեմն պետք է հրաժարին։ Ադե ասկային ըսկսպունք ունեցող մարդու վարմունքը, ներկայից այդ չկա։ Իսկ դուք երբևէ փորձել եք խորհուրդներ տալ, ինչ-որ ուղումներ անել իր… Անցերու միջոցով, քրության փորձել եմ, օգուտ չունի, որովհետև ինքը ըսպյուքի թելադրանքին որևէ կարևորություն չկա։ Այլապես, եթե գլխավոր խորհուրդները մեկ ան էր, որ խորհրդարանի մեջ նվազագույն 30-40 հատ կամ 50 հատ սպիրկի ներկայացուցիչներ լինեն, Հյուսիսային Ամերիկա, Արաբային Ամերիկա, Արևմտյան Ամերիկա, Եվրոպա, Միջին Արևելք, Հարավային Աֆրիկա, Ավստրալիա,
ներգացուցիչներ եթե լային դեր բեդրոցյանին գամասոր ժամանակը սիսպե 44 օրյա պատերազմը չեր լար որովհետև սպյուրքը քաղաքական գաբեր ունի այն երկրներում մեջ որ իրենք գաբրի Պարոն Անթապլյանը, դուք եւ մեր նախորդ հաղորդման ժամանակ եւ հիմա ասում եք, որ եթե Հայաստանը զարգացնի ռազմաարդյունաբերությունը, մենք կարող ենք շատ կարճ ժամանակում հզորանալ։ Մենք 30 տարի ունեցել ենք հզոր ռազմաարդյունաբերական երկիր դառնալու հնարավորություն, ունեցել ենք այդ հնարավորությունը, բայց չեք դարձել։ Ինչն է խանգարել։ Անհատական շահապարժին ուժողները Ներգայիս մենք ռազմաարդյունաբերական մարզի մեջ ենք։ Որևէ քայլ, որ ուզած են գնա ընել Բեդուրճյան հետ, անցիկ փուսնած են, որոնք ուզած են շահապաժին։ Ռազմաարդյունաբերության մեջ էլ են շահապաժին ուզում։ Այսինքն 50%-ը, որ լսեցի ժամանակը, չեմ գնարացել, մինագծեմ, որ Եթե որ մենք ուզած ենք Բեդուրճյան հետ կորձացինք, այո, մինչև հիմա անցիկ փուսնած են ազգում են, անգում են եւ ուզած են շահապաժի։ Ադե քյուդարարները, որ սպիրկեն է դացել։ Նախկին իշխանությունների օրոք, նախկին իշխանությունների օրոք էլ է եղել այդ խնդիրը։ Նախկին իշխանության ժամանակը չեմ գրդարեցել, բայց ածոր ժամանակ այո։ Նախկին իշխանության ժամանակ այդ փածը փած կսեի։ Աս ներգայիս դարբեր կողարգված գերբովը։ Արքել կհանգստա հանդիսանալ։ Ասենք, կարևոր քորձիկ մենք գուզենք բերել արդասահմանեն, որ մեր քորձը առաջ է տա, մաքսատան մեջ կգեցնի։ Փոխարենը առավելություններ տան։ Գուզեն ացի գան, կարելի չէ մտցնել։ Գամ գուզեն աչափ հարկ մի դվճարես։ Գամ գուզեն քնա ատ անցեն գազմագերբություն են քնե որ մեդական մարտին քրոջը գնոջը կամ եղբորը պատկանի կրծապատվի ցանցը ստեղծված է այո արդակ սա բեր չերեբիր մինչև որ մեջը մտնես սարտի ոստայնի մեծ է նման դժգոհություն հաճախ է հնչել որ դրսից գալիս են մարդիկ ուզում են ռազմաարդյունաբերական գործունեություն ծավալեն եւ խանգարում են այստեղ քիչ են անձնաբեր գիտեմ 5 հոգի որ քեր արդի ռազմաարդյունաբերական մարզի մեջ էին եկան գցեն հոս կարելի չէ գործունեն պատերազմական երկրում նման մոտեցումը իշխանության կողմից կարելի ասել հանցավոր քայլ է նայեք ասպես Բեդուրճյան մեջ բաշտոններ քրավող անցիկ կան, որ դքեդ են։ Իրենց մարզին քիդակ չէ։ Ադիգա գղրգե ուրիշիմը, անալ ավելի վատ, անալ մյուսին գղրգե։ Այսինքն պատասխանատվություն չեն վերցնել որոշում առնելու։ Մեկ, կամ արգել կանտրսանան, որ փորձը դարաջ տարվի։ Ուրեմն 1 2 3 շատ երնալ եասապին գցնացին ինտեղս չէ ու իդ կվերադառնա։ Միգուցե դա արտաքին քաղաքականության մոտեցումն է իրենց, որովհետև Ալիևը պարբերաբար ասում է, որ Հայաստանին պետք չէ զինվել, Հայաստանին բանակ պետք չէ։ Ինչ իրավունքով եք զենք գնում այստեղից, այնտեղից, մատ էթապ տալիս եւ քանի որ այսօրվա մեր իշխանությունն էլ Ալիևի կամքը հլու հնազանդ կատարում է, միգուցե դա դրա հետ է կապված։ Ուրեմն հարցը ասեմ։ Երգիր, եթե ունիս, երկու կողմը թշնամիները, Թուրքիա եւ Ադրբեջան, պիտի պաշտպանվիս։ Եթե չի պաշտպանվիս, անոնց ենթակա պիտի լաս, պատվերները քորձած,
հրանտները կործածես, ըստրգամը դու չուն ունենաց։ Մենք ասում ենք թշնամիները, իրենք ասում են բարեկամներ։ Ինչպես կնա բարեկամները լավ, որ իրենց համաժողովներում մեջ որոշած են 1100-ն սկսյալ մինչև բանը, Ալիևը, Էրդողանը որոշած են Հայաստանը վերացնել։ Նախորդները, Թալաթեն, Վերը, Ջեմալը, Բեհդին Շաքիրը, Նազիմը, անոնք բացեի բաց։ Այո, չեն հարցնում։ Ասկը պետք է փնաչնչել։ Այո։ Դամ իրեն գաբինաց երկրի վրա, աս հողատարածքի վրա դամ մեկ, ավելի լավ է մենք իրենց փնաչնչենք։ Ասեր իրեն ձծկծ պմպը։ Նույններ Համիդը 1100-ն ի վեր աստիճանապար դիրացած են մեր հողին և մեզի թարցուցած են ըստրուկ, ռայա։ Հայերը ռայա է, ըստրուկ էին։ 1918-ին, որ անկախությունը ստացան երկու տարի։ Եվ վերջը համայնավորության շրջանը։ Հիմա մենք ունենք սպյուրք, Հայաստանը ունի սպյուրք, երկու երրորդը թուրսն է, ասպ անտիկ հոգեպես արմադով գաված են Հայաստանին։ Եթե աս ծերունդը, ժողովուրդը չգաբես հայրենիքի, բիտ ուծանան, բիտի ծուլվին, ուրիշ երկրները բիտ հարստացնեն։ Մտավոր ուժը ծառայի այդ երկրին։ Հայաստանը հերանգար բիտ ունենա, որ ատ սպիրկի կարողականություն ամեն երբով Հայաստան կտրոնացնեն և ներքրավեն։ Լավ, շնորհակալություն պարոն Այնթափլյան հետաքրքիր զրույցի համար, մենք էլի կհանդիպենք առաջիկայում։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը ամերիկահայ սրտաբան, բժիշկ, բանաստեղծ և ազգային գործիչ Հակոբ Այնթափլյանն էր։ Մի շնորհանդիպ։